ister, hajd melegítek. Kani okel yelpeve hayr mele aser. Gutse harumits harum. Vortev motavor etkan mart ka 90 yev avel. Gitek hayr meli mej menk inch enk artasanum. Hayr meli mej. Asmenk hayr neli mer partkere. Ինչպես մենք ենք ներում մեր պարտականներին, կամ նրանց, ովքեր որ մեզ պարտք են, կամ պարտական են։ Ճիշտ եմ ասում։ Հա։ Դու գիտես այդ նախադասության մեջի ինչպես բառը ներելու ձևա ցույց տալիս։ Քանակ չէ, ձև։ Դա ցույց է տալիս ներելու ձև։ Պատկերացնում ես 50 հոգի քեզ նեղացրել են։ 30-ին ներում ես, 20-ին չես ներում։ Եվ դու հայմերն ես ասում, իրոչը, ասպես ձեր ներիրինց, ինչպես որ ես եմ ներում։ Եթե ասպած է ճիշտ է ձևով ների, կես, 50 գործած մեղքի համար, 30-ը կների, 20-ը կմնա։ Դու ինձ հասկանում ես? Մենք կարիք ունենք ամբողջությամբ, 100% բոլորին ներելու։ Այնպես որ երբ որ հայտնել արտասանում ես, ասում ես ներին ինձ իմ մեղքերը, ինչպես որ ես եմ ներում նրանց, ովքեր ինձ պարտք են մնացել իմ հանդեպ մեղք գործելով, որտեղ պարտք են մնացել կամ պարտական են բառը ցույց է տալիս, որ նրանք իմ հանդեպ սխալ են թույլ տվել, որում ես 100% անոնց ճիշտ եմ եղել, նա ինձ պարտք է մնացել ինձ նեղացնելով։ Երբ որ դու մեղք գործելով Աստծուն ես նեղացնում։ Երբ որ Աստված քեզ կիսատ, երբ որ դու կիսատ ես ներում, դու հայմեր ասելով ասում ես, դեր, դու ես կիսատներիր, բայց դու համաձայն ես, չէ՞ կիսատներ, համաձայն չես կիսատ ներվելու հետ, չէ՞։ Իսկ ինչու ես համաձայն կիսատ ներելու հետ։ Արսենին կներեմ, Արմենին կներեմ, Աշոտին կներեմ, բայց այ Ջեկին չեմ կարա ներեմ։ Ինչու ես կիսատ ներում։ Ինչպես որոշներին ներում, որոշներին ոչ։ Աստվածաշունչն ասում է, որ դա նույն ձևով կլինի քո հանդեպ։ Դու նորից եմ ասում, հայմեր ասելով, դու Աստծուն ներելու ձև ես ցույց տալիս, ձև ես ասում, այսպես ներին ինձ Տեր։ Տեր, խնդրում եմ, ինձ այսպես ներիր, ոնց։ Ոնց որ ես եմ ներում, ոնց ես դու ներում, 10-ին ներում եմ, 10-ին չեմ ներում։ Այդպես էլ դու իմ հետ վարվիր Տեր, բայց նորից եմ ասում, դու եւ ես դրան համաձայն չենք։ Մենք մեզ այնքան շատ ենք սիրում, որ մենք կատարյալ 100% անոնց ներվելու մասին ենք, չէ՞ խոսում, որ ոչ մի պրոբլեմ չլինի, ոչ պատական, ոչ չեմ խոսում, որ ոչ մի հարց ու պատասխան չլինի։ Ամեն քանի հոգին էստեղ ուզում, որ նրանց կյանքը գնա ասած հալած յուղի նման հարթ։ Առանց որևէ դժվարության։ Ես վերջում նորից կհարցնեմ, հուսով եմ, որ ձեր չեմ տեսնի բարձրացած։ Թույլ կտաք կարդա։ Մատթեոս ավետարան 7-րդ գլուխ 12 խոսքից։ Ամեն ինչ, որ կամենում եք, թե ձեզ անեն մարդիկ, այնպես է դուք արեք նրանց։ Նորից եմ կարդում։ Ամեն ինչ, որ կամենում եք, թե ձեզ անեն մարդիկ, կամ այն ամեն ինչ, որ կամենում եք, որ մարդիկ ձեր համար անեն, կամ ձեր հետ վերաբերվեն, բացատրած եմ ասում, այնպես է դուք արեք նրանց հանդեպ։ Սա կոչվում է ոսկե կանոն։ Ծանոթ էր։ Անցնեմ առաջ, որովհետև այս է օրենքը և մարգարեները։ 13 խոսք, նեղ դռնով ներս մտեք, որովհետև լայն է դուռը և ընդարձակ ճանապարհը, որ կորուստն է տանում, և շատեր են նրանով գնացողները։ Քանի նեղ է դուռը և նեղմացք է ճանապարհը, որ տանում է կյանքը,
եւ քիչ են նրան գտնողները։ 15 խոսքը։ Զգուշ կացեք սուտ մարգարեներից, որ գալիս են ձեզ մոտ ոչխարների հանդերձներով, բայց ներսևած հափշտակող գայլեր են։ Իրանց պտուղներից է նրանց ճանաչեցեք։ Միթե փշերից խաղող են խաղում կամ պապասկից թուզ։ Այսպես ամեն բարի ծառ բարի պտուղ է բերում, եւ չար ծառը չար պտուղ է բերում։ Ճիշտ կարդացի՞։ Ծանոթ է, չէ՞։ Հուսով եմ 90%-ից ավելի սա կարդացել էր։ Ավելի քիչ մասը ուսումնասիրել էր։ Ավելի փոքր մասը շատ լուրջ էր կարդացել եւ ստորակետի բութի եւ շեշտի վրա բանահյուսություն էր կառուցել։ Բայց եկեք անցնենք առաջ։ Այն ամենը, ինչ որ կամենում եք, որ մարդիկ ձեր համար անեն կամ վերաբերվեն, կամ ժպտան ձեզ, կամ ձեզ մի բան նվեր տան, կամ ձեզ հարգանքի արժանացնեն, այնպես դուք արեք նրանց նկատմամբ։ Չէ՞։ Հիմա տեսեք։ Դրանից հետո Տեր Իսուսն ասեց՝ «Ներ դռնով ներս մտեք»։ Ուշադիր ես, չէ՞ լսում։ Որովհետև լայն է այն դուռը, որը կորուստ է տանում, եւ նեղ է այն դուռը, որը տանում է կյանք։ Նայ, այսօր մի քիչ սենց տպավորվող պիտի խոսանք, սենց պատկերավոր։ Ես ուզում եմ, որ դու քո մտապատկերի մեջ բերես երկու դուռ։ Մի հատ նեղ դուռ, եւ մի հատ լայն դուռ։ Դու ուղղակի դուռ, ուրիշ ոչինչ։ Բերեցի՞ր։ Ամեն։ Պատկերացրա այդ նեղ դուռը հիմա մի հատ տես էդի, եւ քեզ քո մարմինը, քո չափսերը պատկերացրա, որ դու շատ քեզ թվում է, որ դու շատ դժվար կարաս մտնես այդը, եւ դա քեզ դուր չի գալիս։ Եվ դու այսպես ես ասում, եթե դուռը այսքան նեղ է, բայց ընթացքը, ճանապարհը ոնց կլինի։ Չէ՞ որ գնալով ավելի դժվարանալու է։ Եթե սկզբից սկսել են ինչ-որ բան կառուցել, եւ այս սկիզբը հետ դուռը լայն չեն կարացել սարքել, նեղ են արել։ Բայց դրանից հետո իշքան ավելի դժվար ու կնեղանա, գնալով ավելի կդժվարանա։ Պատկերացնում եք ինչ եմ ասում։ Եվ սենց նեղ դռան մոտ մտածելով, հանկարծ աչքիդ երևում է երկրորդ դուռը, որը շատ լայն, ջերացի, սիրուն, հավեսով դուռը, մեջը լիքը լույսեր է վառվում, որտեղ լիքը մարդիկ կան, ճող, սիրուն, հաճելի, տենում ես եւ որոշում ես մտնել այդ լայն դռնով։ Նայեք շարադրվածքին։ Տեր Իսուսը խոսացել է մուտքի մասին։ Տեր Իսուսը խոսացել է մուտքից հետո ճանապարհի ընթացքի մասին։ Տեր Իսուսը խոսացել է վերջի մասին, նա ոչինչ անորոշ չի թողնում։ Նա ոչ մի բան պակաս չի թողնում։ Նա դնում է մարդու առջև նեղ դուռ եւ դնում է լայն դուռ։ Գիտեք այս շարադրված այս խոսքը Տեր Իսուսի իրականում ինքը ինչ է ուզում դրանով ասել։ Ամբողջ 5, 6 եւ 7-րդ գլուխները Մատթեոս ավետարանի։ Տեր Իսուսը լեռան քարոզնա, որ լեռան վրա նա ուսուցում էր տվել։ Երբ որ արդեն ուզում էր եզրափակեր, վերջացներ, այլ խոսքով Տեր Իսուսն ասում է. «Ես 3 գլուխ, մոտավորապես մի ժամա, 2 ժամա, չգիտեմ, քարոզում եմ, ուսուցում եմ տալիս, եւ դուք բոլորդ լսում եք դա»։ Հիմա այդ իմ ասացների հետ համաձայնեք, թե չէ, հիմա սրանից հետո դուք նեղ դռնով եք ներս մտնելու, թե լայն դռնով։ Հասկանում ես։ Նա ամբողջացնում էր իր քարոզը, որտեղ ինքը այնտեղ խոսացել էր նեղությունների մասին։ Ինքը 5-ում, 6-ում, 7-ում խոսացել էր դժվարությունների մասին, խոսացել էր խնդրումների մասին, խոսացել էր քրիստոնեության մեջ եղող հալածանքների եւ դժվարությունների մասին, եւ ամբողջացնելու համար ասեց. Հիմա դու այսքան բանը իմանալուց հետո ի՞նչ է կարծում, նեղ դռնով եք ներս մտնելու, թե լայն դռնով, կարծես
ուզում էր սթափեցնել կամ պատասխան սպասել, թե մի հատ կամ ամբողջացնել մարդկանց մոտ ֆիքսեր, կենտրոնացնել մարդուն, հիմա սրանից հետո, այսքան իմանալուց հետո, քո առջև երկու դուռ են դնում, մեկը նեղա, որ դու կարող ես դժվար մտնես, շապսերը չհամապատասխանի, ընթացքը դժվարություններ են լինելու, վերջում էլ հավիտենական կյանքն է. Ես լայն դուրն ա, սկզբից շատ հաճելի ա, հանգիստ մտնում ես, չորսի գոգով էլ կարա գիրար հետ մտնեք, այդքան մեծ ա, լուսավոր, սիրուն, գեղեցիկ, հաճելի, մեղքով, հեշտ թվացով, հաճելի թվացով, եւ այլն, բայց, վերջում գնալու ես դժոխք, կյանքի չի տանում էդի, հիմա դուք այսքան բանը իմանալուց հետո, ասում ա Տեր Հիսուսը, ո՞րն եք ընտրում, ո՞րն ես ընտրում, շարունակում ենք, լսեք, երբ որ խոսած մուտքի մասին, ընթացքի մասին, եւ խոսած վերջի մասին, պարզ եմ բացատրում ժողովուրդ, դրանից հետո գիտեք ինչ ասեց, դու գիտեք չէ, որ Տեր Հիսուսը պատահական ոչինչ չի խոսացել, ոչ մի բառ տարբ չի ասվել ուղղակի պատահական, դրանից հետո ասեց, զգուշացեք սուտ մարգարեներից, ինչ են ուզում դրանով ասել, որ սուտ մարգարեները եւ սուտ ուսուցիչները, սուտ վարդապետները ձեզ կխանգարեն, որ դուք նեղ դռնով ներս մտնեք, նրանք ձեզ խանգարելու են, նրանք ձեզ չեն թողնելու, որովհետեւ ասելու են, Աստված քո համար գիտես ինչքան օրհնություն ունի, ի՞նչ նեղ դու, Աստված քո համար գիտես ինչքան խաղաղություն ունի, ի՞նչ դժվարություն, սխալ ես անում, լայն դռնով մտիր, ստեղը լավ, ստեղը հաճելի, քեզ պետք չի, որ դու քրիստոնեության համար նեղություն կրես, Քրիստոս ամեն բան արել ա ու վերջացրել ա, և քո կյանքը հալած յուղի նման առաջ պիտի գնա, դու ոչ մի բանի չես հանդիպելու, բայց ավետարան ուրիշ բան ասում, սուտ ուսուցիչները և սուտ վարդապետները սա կասեն մարդկանց, Երկրորդ Տիմոթեոս 4 գլուխ 3-5 խոսքերն էսպես ասում, վերջին ժամանակում մարդիկ իրանց, ուշադրի լսիր, մարդիկ իրանց լսելիքների, ցանկությունների համեմատ, իրանց վարդապետներ են դիզելու, լսելու ցանկությունով, այսինքն, եւ գնալու են իրանց հետևից, տեսեք ինչ ասում, այսինքն մարդը ուզելու է իր համար մարգարեություն կամ վարդապետություն կամ ուսուցում կամ հարցի լուծում, լսի այն ինչ որ իրան ձեռը տալիս, ինչ որ ինքը ուզում է, լսի ինչ որ իրան հաճելի է, Տիմոթեոսին եւ այդտեղ այսպես ասում, ասում է, բայց դու նեղություններ կրիր, նաև շարադրվածքին, նեղություններ կրիր, ես ամեն ինչ բացատրել եմ, կիսատ չի մնա, նեղություններ կրիր, ավետարանիչի գործը գործիր, քո պաշտոնը կատարիր, երեք բան, նեղություններ կրիր, գիտեք այլ խոսքով Պողոս ինչ ասում Տիմոթեոսին, ասում է, նեղությունների մեջ նեղությունները կրելով քո պաշտոնի գործը, ծառայությունը, քո քրիստոնյա լինելը եւ քո ավետարանիչի գործը չէ դադարեցնես նեղությունների պատճառով, ասես ես հիմա նեղությունների մեջ եմ, ես հիմա դժվարության մեջ եմ, ես հիմա դադարեցնում եմ իմ ամեն ինչը եւ գնում եմ իմ նեղությունների հարցը լուծելու, Պողոս ասում էր նեղությունները լինելու են, չէ՞ Տիմոթեոս ջան, դու նեղությունները պիտի կրես, կրել գիտեք ինչ ա նշանակում, որ դու էդի տանես միջև վերջ, ոչ թե նեղությունը կա դու փախնես, ավետարան ասման դու պիտի կրես նեղությունը, մենք նեղությունից փախնում ենք, երբ որ գալիս ա նեղությունը, գիտեք ես խոսում եմ Աստծո ճանապարհի մեջ, նեղ դրան մեջ, քրիստոնեության մեջ եղած նեղության մասին, որը քեզանից սարքում ա Աստվածային կրակոտ, օծված, զորացած մի անձնավորություն, որը ոչ մի բանի առաջ կանգ չի առնելու, ես այս նեղության մասին եմ խոսում, ես չեմ խոսում չար բանի մասին,
Ես չեմ խոսում մեղքի մասին, ես չեմ խոսում դժբախտության կամ փորձանքի մասին, ես խոսում եմ քրիստոնեության մեջ եղած նեղությունների մասին, որ Պողոս առաքյալը ասում է, նեղությունները կլիր եւ այդ կրելու ժամանակ պաշտոնը դեռ կատարիր ավետարանիչի գործն է գործին։ Ես վստահ եմ, որ ստեղից շատերը տեսան իրանց մեջ, որ նեղությունների ժամանակ իրանք պաշտոնել են թողել ավետարանիչի գործնել են թողել իրանց ծառայությունել են թողել իրանց աղոթքներ են թողել իրանց կարդանել են թողել իրանց եկեղեցի հաճախելներ են թողել իրանց հոգևորներ են շփումներներ են թողել եւ գնացել են իրանց ձևով իրանց հարցերը լուծելու սա նշանակում է փախնել նեղությունից եւ նեղության ժամանակ ընտրել լայն դուռը որը ժամանակավոր թվացյալ իբր քո հարցը լուծում է, բայց Հիսուսը չի պահել, անորոշ չի թողել, ասել է վերջում դժողքն է։ Սա ինչքան է հիմա իմ ու քո սրտով չլինի, բայց սա Աստծո խոսքը եւ սա Աստծո սրտով է։ Ինչքան է ես ու դու ասենք, ոնց բայց իմ համար մարգարեացել են, որ քո կյանքը ամեն ինչ հրաշալի է լինելու, ես քեզ Աստծո խոսք եմ ասում։ Ես չեմ ասում քո կյանքը հրաշալի չի լինելու։ Ես չեմ ասում դու օրտնված ես։ Ես չեմ ասելու քեզ օրտություններ չեն ասնելու, բայց նեղություններ կրելով ա որ օրտությունները պիտի հասնես։ Այդ նեղությունները նրա համար չէ որ Աստված քեզ օրտնությունից զրկի։ Այդ նեղությունները նրա համար չէ որ Աստված քեզ քո ժառանգությունից կամ օծությունից զրկի։ Այդ նեղությունները նրա համար է որպեսզի դու վերցնես այն ինչ որ Աստված ասել ա որ դու պիտի ունենաս։ Դրա համար ասում եմ, նեղ դեռով գնա, սա ընտրության հարց է, ժողովուրդ։ Երեմիա 21:9 ասում է, ահա ես քո առաջ դրեցի մահը եւ կյանքը, որն ես ընտրում։ Լսում ես ինձ։ Այո թե ոչ։ Հիմա նայեք, Աստվածաշունչն ասում է, որ զգուշացեք սուտ մարգարեներից, սուտ վարդապետներից, սուտ ուսուցիչներից, չէ՞, որոնք գալիս են ձեր մոտ ոչխարների հանդեսներով, բայց ներսից հափշտակող գայլերը։ Եվ ճանաչելու մի հատ ձև ասում Հիսուսը։ Նայում ես, այ մարդ տենում ես չէ, էլի գառա։ Չէ՞։ Գայլն ու գառը արտաքինով իրարից շատ են, չէ՞ տարբեր։ Երբեք ոչ մեկը արտաքինով ըստ արտաքինի գայլին ու գառին իրարը չի կարմի։ Այդքան իրանք պարզ են իրարից, դրա համար Հիսուսն ասեց, որ դու պետքա պտուղով ճանաչես։ Եվ ասեց պտուղը որնա։ Փուշու տատաս։ Գիտեք, սուտ մարգարեներ, վարդապետներ, սուտ իրավիճակներ, ինձ ճիշտ ես հասկանում։ Ամեն։ Սուտ իրավիճակներ կան, որոնք միանգամից պարզվում են իրանց պտուղներից։ Միանգամից երևում է, որ սա փուշ է տալիս, սա տատաս է տալիս, եւ միանգամից իմանում ես, որ դա էլի չի։ Բայց կան սուտ մարգարեներ եւ սուտ վարդապետներ, որոնք դժվար են տարբերվում, այդքան էլ հեշտ չես կարում իմանաս։ Գիտեք իրանք ինչի նման են։ Հիշում եք այն թզերին, որ Հիսուսը գնաց պտուղ քաղի վրա չկար։ Հեռվից այնքան գեղեցիկ են, հարթան պտուղն է, բանով տերևներով։ Կանաչ, հրաշալի ու քեզ թվում է, որ ամեն ինչ այս մարդու մոտ օքեյ է, որ այս մարդու մոտ ամեն ինչ հրաշալի է, այս ինչ լավ մարդ է, դու էիր, որ պետք է գայի, 20 տարիա քո նման մարդ չէի տեսել։ Բայց եթե որ մոտենաս ուզենաս իրա վրից մի բան խաղաս, որպես պտուղ։ Գիտեք, մենք գիտենք Սուրբ Հոգու պտուղների մասին, չէ՞, Գաղատացիների թղթում գրված 9 պտուղների։ Եվ պատահական չի, որ երանիներն էլ Հիսուսի սովորեցրած 9 հատիկ են։ 9 երանիները ուղիղ համեմատական են 9 պտուղների հետ, ուղղակի պատկերացեք, տարբեր լեզուներով են գրված, տարբեր բառեր են օգտագործված։ Նույն պտուղներն են, որ մարդու կյանքում Դավիթ երևույթ եւ Տերիսուսն ասեց, կան, որոնք միանգամից չեն երևում, այն թզենի նման։ Ես բացատրած եմ ասում, որ մոտենում ես մի բան խաղես, բայց չկա։ Ուզում ես իրանես մի բան ուտես, բայց չկա։ Գիտեք, եւ պտուղ չտանը եւ վատ պտուղ տանը նույն բանն է։ Մեկը կարում է երկար խաղալ ու շա երևում, մեկը կարող, մեկը միամիտա վրաս տրակում է։ Ո՞նց չեմ ասում։ Սա քրիստոնեություն է։ Մենք չենք կարող խաղալ։ Մենք չենք կարող ուղակի խաղալ, նորից եմ կրկնում։ Մարդ կա, միամիտա, միանգամից երևումը չի կարողանում իրան զսպել, տրակում է, չէ՞։ Մարդը կա մի քիչ երկար է կարող խաղալ, բայց իրան մարդ կա իր մեղքը, իր սխալը, իր պտուղը հերմից երևում է, որ դա փուշ է, տատաս կա,
Եվ մարդիկ էլ կան, հերրի չեն երևում, իրան հայտնաբերելու համար մի քիչ ժամանակ ապետ եւ մի քիչ որ իրան մոտենաս, դեր Հիսուսը մոտեցավ նոր հայտնաբերվավ, որ ես թզենի պտուղ չունի։ Ամեն։ Եթե ուզում ես մարդուն ճանաչես, մի քիչ մոտեցիր։ Եթե ինքը ուշա ճանաչում, հələ ըստ մեր բարբարի մեր ասացի հետ դու իրան չես ճոկում, ինքը ինչ ձևիա, մի քիչ մոտեցիր իրան, մի քիչ շփում դուր, մի քիչ ծանոթություն դուր, մի փոքր շփվի, կտենաս, որ իր վրա պտուղ չկա ուտելու, կտենաս ինքը ինչպիսին է։ Եվ դրանից հետո կդադարես, կճանաչես։ Գիտեք, այստեղ մարդիկ կան, որ իսկապես եմ ասում, լիքը, ովքեր սիրում են նեղդուրը։ Սիրում են նեղդուրը, Քրիստոսի ասած նեղդուրը սիրում են, որովհետև քեզ նորից եմ ասում, նեղդրան մեջ ես, ես ու դու հոգևոր մարդ կայանալու։ Նեղդրան ճանապարհի մեջ ենք մենք դառնում օծյալներ։ Ներ դրան ճանապարով անցնելուց է, որ Աստված քեզանից ստանում է այն, ինչը որ ուզում է ինքը ստանա։ Փափուկ, անհոգ, ուղղակի լայն դռնով, ուրախ, զվարթ, խրախճանքով, աշխարհիկությամբ, աշխարհիկ ձևերով, աշխարհիկ մեթոդներով ոչ մի հոգևոր մարդ չի կարող Աստված քեզանից ստանա։ Գիտեք, Հակոբոս առաքյալն ասում է, երբ որ կերպեր փորձակների մեջ եք ընկնում, ինչ արեք, ուրախություն հավարեք, չէ՞, գիտեք ամբողջ հարցն ինչու՞ մա, թե քեզ հանդիպածը, գլխավոր բառն եմ ասում այդ նախադասյա, թե քեզ հանդիպածը դու ինչ կհամարես, եթե քեզ հանդիպած նեղությունը դու համարես փորձան, սատանան հարցակվավ, չգիտեմ ինչ եկա, որ ես անի են անի, եթե դու դա այդպես համարես, այդպես էլ կլինի քո համար։ Այո։ Եթե դու դա նեղությունը համարես որպես ուրախություն, Տեր շնորհակալ եմ այս նեղության համար, որ հիմա կա, որ այս նեղության մեջ իմ կյանքը փոխվելու է, այս նեղության մեջ ես ավելի եմ մոտենալու քեզ, մտերմանալու քո հետ, ավելի եմ ճանաչելու, իմ ուժությունն ավելանալու է, քո ներկայությունը իմ կյանքի մեջ ավելանալու է, ուրախություն համարես, ես ինչ լավ բան պատահավ Տեր Աստված, շնորհակալ եմ այս նեղության համար, որ ստեղը հավատքս մեծանալու, ստեղը հավատքս բարձանալու, ստեղ եմ սովորելու հավատքով ապրելը, ստեղ եմ սովորելու հավատքով քայլելը, ստեղ եմ սովորելու հաղթանակները, շնորհակալ եմ այս նեղության համար, բայց եթե դու նեղությունը համարես, որ սատանան հարձակվել է քո վրա, որպեսզի քո կյանքը ավիրի, քո համարելն է, ուշադրել լսիր, քո ինչ համարելն է որոշում քո հետ պատահածի վերջը, ճակատագիրը, ինչպես համարես, այդպես էլ ինքը կդառնա քո համար, եթե համարես քեզ պատահած փորձությունը, նեղությունը, դժվարությունը, ուրախությունը բերելու բարի է, քո կյանքը օրհնվելու է, այդպես էլ կպատահի քո հետ։ Բայց եթե համարես դժբախտություն, փորձանք, էլի սատանան եկավ, էլի չեմ կարող ախպել, առավոտ արտացանքը հարցակման տակ, կեսօրին ընկա հարցակման տակ, գիշեր ընկա հարցակման տակ, խեղդում էին դևերը, ես, ես քի այս նեղությունը, առավոտ հելա տունը, բան չկար ուտելու, շոր չկար, ես չկար, եթե մենք սա համարենք հարցակում, նեղություն, որ եկել է մեր կյանքը կործանելու համար, դիվայի, այդպես էլ դա կդառնա մեր համար։ Ես քեզ խնդրում եմ Տեր Հիսուսի անունով, ես հավատում եմ, որ ստեղ բոլորը ինչ որ չափի, ինչ որ ձևի կամ տեսակի նեղություններ ունեն և դրանով անցնում են։ Ես քեզ ուղղակի քաջալերում եմ, այն ինչ որ քո հետ հիմա պատահելը, որ կա, ժողովուրդ, նորից եմ ասում, ես մեղքի մասին չեմ խոսում, ես մեր խելքից, մեղքի մեջ ապրելու, մեր խելքից հիմարաբար թույլ տված մեղքերի, հանցանքների, այն անիմաստ բաների մասին չեմ խոսում, որ մենք ընտրել ենք, վերցրել ենք, ըտենցել կետա, եթե չհրաժարվենք դրանից։ Ես խոսում եմ նրա մասին, որ դու քրիստոնեության մեջ, քրիստոնյա ապրելով, նեղությունները ամեն օր, օրը 50 անգամ քեզ պատահում են և դու դրանց փոխանցելով անցնում ես, հետ չդառնալով, ես նրա մասին եմ խոսում, որ նեղությունները գալիս
գալիս են քո կյանքի մեջ, բայց ավետարանի չի գործը չի դադարում։ Որ նեղությունները գալիս են, բայց պաշտոնի ծառայությունը չի դադարում։ Նեղությունները գալիս են, եւ ընկճվածությունը, հուսահատությունը տեղ չունի։ Նեղությունը գալիս է, բայց դու ուրախանում ես եւ հաղթարելով առաջ ես գնում, որտեղ եթե առաջ չգնաս, ավելին չես կարող ունենալ։ Ես սրա մասին եմ խոսում։ Ամեն։ Դուք ինչ եք կարծում, Տեր Հիսուսը պատահական ասես ներ դռնումը տեղ։ Հա, լայն դուրը բոլորիս հաճելի է ժողովուրդ։ Հեշտ հարմարավետ ապրելը բոլորին հաճելի է։ Բայց Հիսուսն ասում է, դու դեռ հոգևոր մարդ չես կայանա։ Ես քեզանից չեմ կարա ստանամ այն, ինչի համար որ քեզ կանչելը։ Նեղությունները նրա համար որ քո կյանքը փոխվի դեպի բարին։ Մեր ձեռքը բարձրացու ասա։ Նեղությունները։ Նեղությունները։ Իմ դեմչը։ Իմ դեմչը։ Իմ համարը։ Ինձ համարը։ Նրանք իմ կյանքում կան, որպեսզի ես ավելի օրհնվեմ։ Նրանք իմ կյանքում կան, որպեսզի ես ավելի օրհնված առաջ գնամ, որ իմ հավատքը ավելի բարձրանա եւ ինձ ոչինչ չի կարող կանգնեցնել։ Եթե քո մոտ նեղության պատճառով դադարել ես սուրբ կյանք ապրելը, այսօր պիտի վերականգնենք։ Ամեն։ Եթե քո մոտ նեղության պատճառով դադարել ես Աստվածաշունչ կարդալը, այսօր պիտի վերականգնենք։ Եթե քո մոտ նեղության պատճառով ժամանակ չկա մահանան առաջ եկել, որ դու ծառայես կամ եկեղեցի գաս, այսօր դա պիտի վերականգնենք։ Եթե նեղության պատճառով քո աղոթքն էր դադարել, այսօր պիտի վերականգնենք։ Եթե նեղությունների պատճառով քո ծառայությունն էր դադարել, այսօր պիտի վերականգնենք։ Եթե նեղությունների պատճառով քո սերն ու ներելն է դադարել, այսօր պիտի վերականգնենք ժողովուրդ։ Տեր Հիսուսն ասել է ներ դռնով մտել։ Նեղվածք է ճանապարհը։ Պատկերացնում եք դա ինչ ասում։ Ասում է ճանապարհը նեղվածք է։ Նա խոսացել է նեղվածքի եւ ընդարձակ ճանապարհի մասին։ Նա խոսացել է կյանքի եւ մահվան մասին։ Գիտեք, բոլորին էլ հարմար է լայն, սիրուն, հավեսով, բայց այդտեղ մահ կա։ Գիտեք, ստեղ 99%-ը մարդկանց, ստեղ չէ եւ ընդհանրապես 99%-ը սիրում են, որ իրանց համար մարգարեություններ լինի ու իրան ասեն, գիտես, դու ինչ լավ մարդ ես։ Գիտես, Աստված քեզ ինչքան է սիրում։ Գիտես, ինչքան հաճելի ես դու Աստծո առաջ։ Գիտես, դու ինչքան լավն ես, ես քո հետ ոչինչ չի պատահելու, ոչ մի դժվարություն։ Նորից եմ կրկնում, ժողովուրդ, խնդրում եմ, սխալ չհասկանաք, ես փորձանքի մասին չեմ խոսում, մենք ուր փորձանք ունենք։ Ես խոսում եմ նեղության մասին։ Ես խոսում եմ դժվարության մասին, որոնք եկել են քեզ կերտելու համար։ Ամեն։ Ինձ կերտելու համար, ես սրա մասին եմ խոսում։ Ամեն։ Ամեն։ Այդ գիտես, ինձ հավես է, որ ամբողջ եկեղեցու առաջ ինձ վրա մարգարեությունը լավ ասես, դու ազգերի համար ես վերջի ժամանակների սենց բան։ Ոնց ասեմ, սենց մարդիկ մոլի են այդ խոսքին, դու ազգերի համար ես։ Ելին ազգերի համար, մարդ ասում, ես դրան դեմ չեմ։ Բայց եթե դու մենակ դա ես ուզում լսես, դու չես ուզում լսես, որ քեզ ասեն ես ինչ բանը քո կյանքի մեջ սխալ է, դու պիտի փոխես, դու չես կարա լինես ազգերի համար, հասկանում ես ինձ։ Դրա համար Պողոսը Տիմոթեոսին ասում էր, մարդիկ իրանց լսելու համեմատ իրանց վարդապետներ են դիզում։ Մի օր մեկն ինձ ասեց ձեր եկեղեցում, տարիներ առաջ էր, ասեց ձեր եկ մի 3-4 տարի կամ ավել, ասեց ձեր եկեղեցում մեր դեմ սխիստ եք խոսում սրբության բանի մասին, ասի չէ, այդքան չէ, հենց չենք ասում իժերի ծնունդներ։ Հասկանում եք, չէ՞։ Հիսուսն ասել է այդպես, մենք տիրանք չունենք, չենք էլ ասում։ Բայց եթե մարդը ուզում է մենակ լսի այն, մարգարեության մեջ մի հատ խոսք կա Հոսեայի մեջ, ասում է, իրանց ատամները սխվում են, սենց զորով, որ չհասեն են ինչ որ կա, խաղում են, կեղծ բան են ասում։ Ասում է, իրանց ատամները սխվում են ու ասում են խաղաղություն է։ Ասում է, բայց եթե իրանց բերանը մի բան չդնես այդ ժամանակ օգուտ, մի բան չտաս իրան այդ օրինակի համար ասես Տերը քեզ օրհնի, դու ինչ լավ մարգար ես, դա իր բերանը մի բան դնելա նշանակում։ Օրինակ եմ ասում, կամ օրհնես իրան,
կամ ինչ որ մի բան, կամ մատվի արժանացնես, ասմա եթե իրա բերանը մի բան չդնես, քո դեմ կամ ես ազգի դեմ պատերազմ կհրատարակես։ Լսեցիք ինչ եմ ասում։ Մարդը ուզում ա լսի այն, ինչ որ իրա սիրտը իրան ասում ա, ինչով որ ինքը տարապում ա, ինչով որ ինքը տարված ա, ինքնասիրարված, ասա, թող, ում ու տես Արսենը հեշ լավ բաներ քիչ է ասում, հետա մի հատ Աշոտ եղբայրը լավ բաներ ասում։ Աշոտ եղբայրն էլ լավ բաներ այդքան չի ասում, հետա Արմեն եղբոր, մոտ Արմեն եղբայրը ամեն անգամ հետո ասում ա, տերը քեզ օրհնի, դու ինչ ես աշակում արդեն։ Ամեն ինչ խոմար լավ աննելու, մենք օրտված ենք, ոչինչ մի անա։ Հիսուսն ամեն ինչ արել ա, տերը քեզ օրհնի, գնա, խաղաղությամբ հացդ կեր, հանգիստ մնա, ոչ մի բան մի անա։ Արմենը լավ ասում, հետանք Արմենի մոտ, դու քո սրտի և քո լսելիքի համեմատ քեզ վարդապետ ես դիզում, որ Արմենը կամ Արսենը քո սրտով բաները քեզի ասեն, ու ես քեզ ասում եմ, Արմեն ու Արսենը այդ ձևով քո հետ խոսալով երբեք քո կյանքը չեն կարա փոխել, քո կյանքը երբեք չի փոխվի, մինչև դու չլսես այն ինչը, որ իրականությունն ա։ Դուք պատկերացնում եք Հովհաննես Մկրտիչը, Տեր Հիսուսը, օրինակի համար ասենք մարդկանց դպիրներին, պարեսեցիներին հանդիմանելու փոխարեն, կեղծավորությունը հանդիմանելու փոխարեն, ասեն, «Էս ինչ լավն ես դու»։ «Էս ինչ լավ ազգ եք, դուք պրոբլեմ չունեք»։ «Դուք թերություն չունեք»։ «Էս ինչ լավ ժողովուրդ եք»։ Ամեն ինչ ձեր համար հրաշալի է լինելու։ Ես այ Մարգարեության 30 գլխի 9-րդ խոսքն էսպես ասեցում։ Ասում է այս ժողովուրդը, մի ժողովուրդ է, ես միտքն եմ ասում։ Ասում է, որը ասում է, մեզի ասեք դուք ինչ լավն եք, մեզի սիրաշահեք հաղցը խոսքերով, մեր մասին միշտ դրական բան խոսացեք, մեզի երբեք չասեք, դու ես ինչ բանը ունես պետք ա շտկես, երբեք չասեք, որ դու քո կյանքում նեղություններով ես առաջ գնալու, նեղությունները քո համար են, որ քեզ բարձունքների հասցնեն, օրգան խոսած լեռան մասին, հիշում եք, ես հայ հայեր ասի Տեր Հիսուս, հանկարծ չեթակ երկուսով նույն բանը խոսան, որ հասել ես լեռան քեզ, գիտեք լեռ հլնելը ինչքան դժվարություն կա, ինչքան պրոբլեմ կա լեռ հլնելու համար, բայց հնարավոր է հլնել, եւ լեռը քեզ տապալելու համար չի, քեզ ավելի բարձր անելու, եւ քեզ ավելի մեծ օգնություններ տալու, եւ քեզ ավելի մեծ օծություն, մեծ ծառայություն տալու համար, ավելի մեծ հոգեվորություն, ավելի մեծ արժեքներ տալու համար։ Համաձայնեցի՞ մեն։ Առակած 10-ը չորս տասնը երկում, լսում ես, կարում ես լսես, մի հատ սենց արա, ուշադրի լսի, ասում այդ ճամփա կա, որ մարդում ուշադրի լսեք բարերին, ես քերականությունից լավ, ասում այդ ճամփա կա, որ ես գրվածքը արտասանում եմ, ես չեմ խոսում, որ ասենք երկու տարի սխալ դրեցի, ես գրվածքն եմ ասում, ճամփա կա, որ մարդու շիտակ է երևում, բայց նրա վերջը մահվան ճանապարհներ են։ Եկեք նայեք շարադրվածքին, բայցից առաջ, դուք ես գիտեմ, որ բայց բառը շատ եք սիրում, բայց այս դեպքում ինքը բացասական ասում, որտեղ վերջ, սովորացնում եմ ես։ Ճամփա կա, որ մարդում շիտակ է երևում, առակացի գրողը մեզ ասում է, ճանապարհ կա, եզակի թվով ճամփա կա, որ մարդը նայում է, տեսնում է անընդ շիտակ հավեսով ճանապարհը, լայն դուռը, հրաշալի, այստեղ է տանք, էսի պողոտայա, էսի գլավնի, գլխավոր ճանապարհն, արի սենց է տանք, նայում է, տեսնում է հրաշալի ճանապարհը, ասում է, ընդ շիտակ հավեսով ճամփա է երևում, արի ես ճանապարհով գնանք, որտեղ մարդու աչքին ընդ է երևում, ում աչքին, մարդու, առանց Աստծո, ճամփան ընդ է երևում, ասում է, բայց նրա վերջը մահվան ճանապարհներն են, նայ, շիտակը դարավ մահ, սկզբից շիտակ է երևում, բայց վերջում մահ է,
Սատանան այդպես է խափում, բայց Հիսուսը միջև վերջ ասել է. Մուտք, ընթացք եւ վերջ։ Ամեն։ Սատանան մենակ սկիզբնա ցույց տալիս, շիտակա ցույց տալիս, լուսավորա ցույց տալիս, դու վերջը չես տելում, տարվում, կայթակղվում, խափվում ես լուսավոր շիտակ Երևանում ճանապարհին, մտնում ես այդ ճանապարհը եւ վերջում, լսեք, ուշադիր։ Շիտակը դառավ մահ։ Լսում ես։ Վերջը տեսար եւ ճամփան դառավ ճանապարհներ հոգնակիցիվ։ Սկզբում գրած էր ճամփա կա, հետո գրում է մահվան ճանապարհներ։ Նայեք, այն ինչը մարդու աչքին շիտակ է երևում Ադամին։ Աստված ասում է դամա։ Լսեցի՞։ Այն ինչը որ ես ու դու առանց Քրիստոսի տենում ենք, ասում ենք լավ է։ Աստված ասում է դամա։ Քեզ մահիրա տանում, սխալա։ Եվ դու պատկերացեք, մտնում ես մի դռնով, մի այլ ճանապարհ Սատանան ցույց տվե։ Մտնում ես ու մի փոքր հետում ես, հանդիպում ես հոգնակի թվով բազում ճանապարհների, խճճվում եւ մնում ես այդտեղ։ Այլ խոսքով սա նաեւ ինչա նշանակում։ Լսում ես, որ մի հատ մեղ գործես, ինքը իր հետ հոգնակի թվով բազմաթիվ մեղքեր կբերի։ Եթե շարունակես քայլել մեղքի, մեղավոր, սխալ աշխարհիկ ճանապարհով, ով այս հասկանում։ Եթե շարունակես գնալ այդ ճանապարհով, դուք տեսաք ճամփան ինչպես դարձավ ճանապարհներ։ Եզակի թիվ ինչպես դարավ հոգնակի թիվ, եւ Սատանան շատերիս ասում է ականջի շշնջում է կամ հերվից Միկել, այսպես ասում։ Դե հիմա նեղությանս հանդիպել նեղ իրավիճակա, այս նեղությունով չես անցնելու, դու այս նեղության մեջ չես մնա։ Ոնց առավոտ հնես հանկարծ տունը հաց չլինի, օրինակ եմ ասում։ Մի հատ Աստծո խոսքը շրջանցի, այս հանդիպած նեղության հարցը լուծի եւ անցի առաջ։ Երբ որ դու սկսում ես դա անել, գիտես որ մի հատ սուտ խոսաս, ստիպված կլնես 50 հատ խոսալու առաջին սուտը ճիշտ պահելու համար։ Լսեցի՞։ Եթե մի հատ սուտ ասես, մի հատ, ստիպված կլնես 50 հատ, 100 հատ սուտ ասել, որպեսզի առաջին սուտը ճիշտ պահես։ Ավելի լավ է սկզբից չխոսալ, կամ էլ եթե օրինակ մարդ լինելով, չգիտեմ, չեմ արտահայտում սուտը ոչ մի կեր, կարելի է միանգամից ասել, այո, ես սուտ խոսեցի։ Ես ինձ հանդիպած նեղության մեջ ժամանակ ես ընտրեցի ավելի հեշտ լայն ճանապարհ, խափելով, սուտ խոսալով, որ իմ հարցը լուծեմ։ Գիտես, կրելով բառը ինչա նշանակում Պողոսի ասացի մեջ, որ ասման նեղությունները գրիր։ Գիտես, ինչքան մարդիկ կան, ովքեր քրիստոնեական նեղությունները չեն գրում, իրանց վրայից շպրտում են եւ ասում են հաջողություն։ Ես գնացի, ես այդ նեղությունը չեմ կարա տանալ։ Աստված իրանցից չի կարող ոչինչ ստանալ, իրանց պաշտոնը գդաթարի գործ է։ Իրանց կոչումը գդաթարի գործ է։ Նրանք որպես հոգևոր մարդ լինելուց գդաթար են եւ ամեն բան իրանց կյանքում խառնվի իրար։ Այն մարդկանց, ովքեր հանդիպած նեղություններին ասում են հաջող, ես քեզ չեմ կարող գրել։ Բայց Պողոսն ասում է գրիր։ Տար Ա-կետից մինչեւ Բ-կետ նա կվերջանա։ Դու մնա դրա մեջ, որովհետեւ վերջում դու կտենաս ինչքան ես օրհնվելու այս նեղությունը կրելու պատճառով, որտեղ նեղությունը քո դեմ չի խոհարար։ Ամեն։ Դրա համար ասում եմ, մենք շատ բաներ մեր այդ պատահած ասում ենք, որ ես իմ դեմ, այս ինչ էր եկավ իմ կյանքի մեջ, մի հատ հասկացիր, խնդրում եմ քեզ, որ դա, նորից եմ ասում, մեղքի մասին չեմ խոսում, որ դա քո օրհնության բանալին է։ Այո։ Որ դա քո օրհնության դուռն է, որ վերջում դրա դու քո օրհնությունը ստանաս։
Մի գնա այն ճանապարով, որը քո աչքին աշիտակ երևում։ Գնա այն ճանապարով, այն դռնով, որը որ Աստծո աչքին աշիտակ երևում, եւ այնց միջև բկետ Աստված քեզ ասելա ինչ պետք է լինի։ Հոժանությամբ ընտրիր, դիտի շատերս հանդիպում են նեղ դռան եւ չեն ուզում ներս մտնել։ Հանդիպում են նեղ դռան, գիտեք, ինչ կան մարդիկ, կան հանդիպել են նեղ դռանը, նեղությանը, հասկանում ես, չէ՞ց։ Մի հատ կարծական քեզ որևէ կերպ։ Այո։ Մարդիկ հանդիպել են նեղ դռանը, նեղությանը եւ տարիներ շարունակ այդպես մնացել են։ Ու նրանք անդադ խոսում են իրաց նեղության մասին։ Գիտեք որ նեղության։ Գիտեք։ Նույն նեղության։ Այո։ Նույն։ Որտեղ հանդիպել են այդ նեղությանը, այդտեղ մնացել են, չեն ուզում առաջ գնալ։ Չեն ուզում մտնել, չեն ուզում անցնել, չեն ուզում կրել, հեշտություն են ուզում։ Ամեն բան։ Արսեն ախպեր, ես ինչ ես ասում, գիտես, Ամերիկայից մի հատ մարդ եկել է, ին վրա մարգարյացա, գիտես, ինձ ինչ էր ասել, ես ինչ ես դու խոսում։ Տերորտի Ամերիկա, տերորտի ամերիկացիքին, տերորտի մարգարյացողներին, բոլորին։ Բայց ես քեզ ասում եմ, ինչ քո վրա ասվելա, որ դու պիտի լինես ճանապարհը նեղություններ կրելով։ Ամեն։ Երկրորդ Տիմոթեոս 3:12։ Նրանք, ովքեր ուզում են Աստված պաշտությամբ ապրել Հիսուս Քրիստոսով, հալածանք պիտի գրեն։ Ամեն։ Ինչ պիտի գրեն։ Հալածանք։ Ինչի համար։ Որ ամուսինը տասել են մի բաժակ ջուր տուր խմեմ, կես ժամ հետո բերի կռնի վերա դրա համար։ Որ ինչ որ պիտի առած լինեի քեզ արել ու տունը կռնի վնգա դրա համար։ Ոչ, քրիստոնեության համար։ Երանի քեզ, որ դու հալածվում ես սուրբ կյանք ապրելու համար։ Ամեն։ Երանի քեզ, որ քեզ հալածում է, որովհետև դու իրաց նման չես։ Ամեն։ Երանի քեզ, որ դու իրաց նման մեղքի մեջ չես ետում, Պետրոս առաքյան ասում է, մենք իրաց նման միտքն եմ ասում, մեղքի մեջ չենք վազում զեղության մեջ, դրա համար ասմաց ձեզ քննադատում ու բանվասում է։ Գիտեք, Պետրոս առաքյանը խոսում է 2 Պետրոս 2:20։ Ճիշտ եմ ասում։ Խոսում է խոզի մասին։ Ասմա խոզը նորից դառնումած խեղի մեջ։ Գիտեք դա ինչի, ինքը խի այդ համեմատականը բերում հավատացյալների կյանքում։ Հավատացյալը, այսինքն, գիտես, խոզին ինչքան ուզում ես մոտորը միացրա, շլանգը պահի վրա լվա։ Այդ պայտենը ինչքան մաքուր է, սիրուն է։ Պետրոսն է ասել այս համեմատությունը, ես չեմ ասում։ Ասում այնքան կսիրունանա ինքը արտաքինից, մաքուր, որ խոզի լվաս։ Բայց ասում եմ, եթե իրա բնույթը չփոխվի, ներսը չփոխվի, ինքը, էսի ես եմ ասում, 10 րոպե հետո նորից ինքը վազում է ցեղի մեջ, որտեղ իրա բնույթը մեղքին ցանկանում է, ցեղը, ցեղի ներողություն, ցեղը իրան դուր է գալիս։ Նույնն է մարդու մոտ, եթե մարդու էությունը չի փոխվում, մեղքը, զեղությունը, աշխարհիկությունը մարդուն դուր է գալիս, ինչքան ուզում ես իրան արտաքինից լվա։ Ավելին ասեմ, նա իր սրտով երբեք էլ ցեղից դուրս չի եկել։ Այո։ Ինչքան ուզում ես իրան լվա արտաքինից, մարդու ներսը պիտի փոխվի։ Ամեն։ Մարդու էությունը պիտի փոխի, որ ինքը նորից չվազի դրա մեջ։ Ամեն։ Ամեն, որ ասես ես որտեղ էի։ Ես ինչ եմ կատարվա։ Ես ո՞նց էի երբևէ մնացել։ Ո՞նց եմ ինչքան անխելք եմ եղել։ Այսքան տարի ո՞նց եմ մնացել ցեղի մեջ։ Այ քեզի բա։ Ես ո՞նց եմ սիրել մեղքը։ Մարդու ներսը պիտի փոխվի շատ։ Նեղ դռնով մտեք։ Նեղ դռնով գնացեք, ընտրեք նեղ դուռը։ Գիտեք, ես չեմ ասում, մենք այդտեղ ինքնաչարչարվելով զբաղվենք։ Ես չեմ ասում, մենք գնանք բաներ, որ ունենք, որ մեր գլխին սարքենք, որ մեզ հալածեն։ Որ բաներ մանկանք այդտեղ մեզի, ասենք, այն հին ժամանակներում պատմում էին,
հիշում եմ մի եղբայր պատմում էր համել թարմանալու համար մասը։ Ասում է, որ ասել էին մարմինդ պիտի չարչարես, դե սխալ բացատրություններով եւ այլն։ Մեկը իր այդ Թոշակին հայերեն ի՞նչ են ասում։ Ներքնակ։ Իր ներքնակի տակ ասում է շախմատի քարեր էր լցել։ Ասում է պարկել էր այդ ներքնակի դոշակի վրա, որ ասում է սենց սխմվում էր, որ ինքը ցավ զգար։ Շախմատի քարերը սենց իրան տանջեին, մարմինը ցածն էին, որ ինքը իմանար, որ ինքը հալածվում է, որ ինքը չարչարվում է քրիստոնեության համար։ Ես սրա մասին չեմ խոսում։ Ես խոսում եմ նրա մասին, որ քեզ տենում են գիրք կարդալուց, ելի ասում են, չես հասկանում այդ բարձրությունը։ Ես խոսում եմ նրա մասին, որ դու այսօր առավոտ հելալեկար եկեղեցի, քո հարևանները քեզ տեսան գալուց ու հետևիցդ ասեցին, էսի քշվելը էլի գնաց։ Ես սրա մասին եմ խոսում։ Ես խոսում եմ նրա մասին, որ գալիս է քո կյանքի մեջ անուն Քրիստոսի, բայց դու կարողանում ես քո խրճելով առաջացնել։ Ամեն։ Ես նրա մասին եմ խոսում։ Որ դու սուրբ ես մնում, որ դու սուրբ ես ապրում, որ դու ճիշտ ես ապրում։ Ամեն։ Ամեն։ Եվ հալածանքը միայն քրիստոնեության համար է։ Հիմա կվերջացնեմ։ Գիտեք, իրականում լայն ճանապարհով քայլողները շատ խնդիրներ ունեն։ Չեմ կարող կիսատ թողել, պիտի լրացնեմ։ Իրականում լայն ճանապարհով քայլողները 100 անգամ ավելի շատ խնդիր ունեն, քան նեղ ճանապարհով քայլողները։ Չլսեցիք ինձ։ Դուք մերակ ինձ եք տենում, դրա համար ասում եք լսեցինք, ես բոլորին եմ տենում։ Իրականում նեղ ճանապարհով քայլողները պրոբլեմ չունեն։ Ամեն։ Բացատրում եմ։ Լայն ճանապարհով քայլողները պրոբլեմն են, որտեղ նեղ ճանապարհով քայլողները, որ հանդիպում են պրոբլեմների ու նեղությունների, Հիսուսը կրում է։ Ամեն։ Այդ նեղությունները ու պրոբլեմները Հիսուսով իրենք կարողանում են անցնել։ Ամեն։ Բայց լայն ճանապարհով գնացողները չեն են հասկանում, որ պրոբլեմ ունեն ու մնում են իրենց մեղքի, իրենց այդ դժվարությունների մեջ։ Ովոր քեզ քո վրա կմարգարյանա, անկեղծ եմ ասում, ամեն ինչ մի կողմ դրած, բոլոր մարգարեության հետ կապված վարդապետությունները մի կողմ դրած, չգիտեմ, բայց քեզ ասում եմ, մաքուր զուրար ավետարան։ Ամեն։ Ովոր միշտ քեզ կասի են, մենա քո հաջողությունները կասի, մենա քո հորդությունները կասի, եւ ռոպեն մեկ քեզի կհիշեցնի խոստումների եւ ժառանգությունների մասին, բայց դրանց հասնելու ճանապարհի մասին երբեք ես չի ասի։ Այն մարդիկ, ովքեր քեզ չեն ասում, որ դու ես ինչ բանը սխալ ունես, սխալ ես անում, սա սենց չի, սենց է, անկեղծ եմ ասում, իրանք քեզ չեն սիրում։ Աստվածաշունչն ասում է, հայտի հանդիմանությունը ծածուկ սիրուց ավելի լավ է։ Ամեն։ Եթե մարդիկ քեզ ուղում են, նրանք քեզ սիրողներ։ Ամեն։ Եթե մարդիկ մենակ քեզ լավ են ասում եւ թողնում են քեզ, որ մնաս քո սխալի մեջ, նրանք քեզ իրականում չեն սիրում։ Այդքան չեն սիրում, սխտները չի ցավում, որ ուզենան քեզ այդտեղից դուրս հանել, ինչ գնով է լինի, քո նեղանալու գնով։ Ամեն։ Քո խռովելու գնով, հարաբերություն փչանալու գնով։ Բայց քեզ հանել այդտեղից, հետո դու կհասկանաս եւ ձեր հարաբերությունները նորից այնքան ամուր ու առողջ կլինի, որը ոչ մի բան չի կարող։ Ամեն։ Հասկանում ես, չէ՞։ Ամեն։ Ամեն։ Մի վախեցիր, որ այսօր դու նեղ ճանապարհի մեջ ես, ցնցա եւ ուրախացել։ Ամեն։ Հասա շնորհակալ եմ Տեր, որ ես նեղ ճանապարհով գնացել։ Շնորհակալ եմ, որ մտա ներս նեղ դռնով։ Այո։ Շնորհակալ եմ սրա համար։ Ամեն։ Գիտեք, շատերն ասում են Հիսուսի ճամփան նեղ է, փշոտ ու քարքարոտ, այդպես բան չկա գրա ճողով։ Դա երկարանի մեջի երկա, որը սուր գրքի հետ կապ ունի։ Հիսուսն ասել է նեղ դռնով մտեք եղա։ Հասկանում եք, ճանապարհը նեղված կա, այո։ Նեղություններ կանդիպի, նեղված։ Շատ ժամանակ դու քեզ դիսկոմֆորտ կզգաս այդ ճանապարհի մեջ։ Բայց դա քո համար է, քեզ վերջնականապես
ամենահարմար կոմֆորտին հասնելու եւ վայելք տալու համար։ Ամեն, ամեն։ Սա դրա համար է։ Խնդրում եմ եկեք ճիշտ հասկանանք Աստծո խոսքը։ Խնդրում եմ եկեք ճիշտ հասկանանք Հիսուսի սովորեցրածը, հոգեբանությունը։ Հիմա ես էլ ասեմ Տեր Հիսուսի նման, հիմա ի՞նչ եք ասում։ Այսքան լսեցիք, հիմա ի՞նչ եք ասում։ Ներ դռնով շարունակենք գնալ։ Այո։ Դե, երբեմն, երբեմն ընտրենք լայն, հեշտ ճանապարհները։ Չկարելով նեղությունը եւ թողնելով Աստծո տվածը։ Ամեն։ Ամեն։ Եվ Եվս մեկ բան։ Հուդայի թղթի 11 խոսքի մեջ չեմ գլուխ չեմ շեշտում, որտեղ Հուդայի թղթը հենց մի գլուխը։ 11 խոսքի մեջ այսպես է գրում։ Ասում ով այն նրանց, լսում ես։ Վայ նրանց, որ գնացին Կայենի ճանապարով։ Լսում ես։ Ո՞վ գիտի Կայենովը։ Աբելի աղբերը։ Կայենը սպանեց իր եղբայր Աբելին։ Վայ նրանց, ովքեր գնացին Կայենի ճանապարով, Բաղամի վարձքի մոլորությունով մոլորվան, կամ նվիրվեցին վարձքի մոլորությանը, նայած դե, եւ կորխի հակառակությամբ էս կորան։ Թռուցիկ ասեմ նրանք, ովքեր էին Կայենը Աբելի եղբայրն էր, Ադամի տղերքն էին, Ադամի եւ Եվայի բնականաբար իր տղերքն էին, եւ Կայենը սպանեց Աբելին, աղբերը սպանեց աղբորը։ Եվ Աստվածաշունչ ասում է՝ վայ նրանց, ովքեր Կայենի ճանապարհով գնացին։ Կայենը ինչով։ Դուք հասկանում եք, չէ՞, որ Կայենը մոտավորապես 6000 տարի առաջ մի հատ ճամփա է գցել, թազա ճամփա։ Եվ որոշ մարդիկ գնում են այդ ճանապարհը։ Ոնց որ իմ աստեղ ճանապարհ չկա, քաղաքապետարանը որոշի ստից մի հատ նոր ճանապարհ գցել, եւ շատ մարդիկ գնանգա։ Վայ նրանց, ովքեր Բաղամի վարձքի մոլորությանը նվիրվեցին։ Մի հատ ուրիշ ճանապարհ, հողասիրության, մոլորության, Աստվածայինը, գիտեք Բաղամով էր, Մարկարեան, որը պիտի գար Մարկարեանալ Իսրայելի համար դրական փողը վերցեց, չմարկարեացավ։ Բացատրած եմ ասում։ Այսինքն մարդ, որը հանուն փողի զիջեց Աստծո ասածը եւ չասեց այդին։ Մարդ, որը նվիրվավ փողին եւ մոլորվավ Աստծո ասածից։ Լսում ես ինձ։ Եվ կորխը էլ էր, որ կորխը Դաթանը եւ Աբիրոնը երեք հոգի դուրս էին եկել Մովսեսի եւ ասում էին, օրինակ, բացատրած եմ ասում միտքը, ինչի համար դու պետք ելնես, մենք էլ Աստված մեր հետ էլ ախոսում, մենք էլ պետք ելնենք առաջնորդ, մենք էլ պետք ելնենք SSS-ս, եւ երկիրը սենց բացվա ժողովուրդ, գետինը, ոնց որ գետինը բացվի սենց, եւ այս մարդիկ եւ ովքեր որ իրանց հետեւորդը դառան այդ հակառակության process-ում, սենց սաղ-սաղ, ողջ-ողջ է գրում Աստվածաշունչը, սաղ-սաղ, սենց կենթանի-կենթանի, իջան դժողք, եւ ասում է երկիրը փակվա, նույն ձեւի, կարծես ոչ մի բան չի եղել։ Լսում եք ինչի մասին եմ ասում։ Եվ երեք բան արդեն շեշտվում։ Սպանություն, որը նախանձի է դևանքա։ Չէ՞։ Մոլորություն, որը հողասիրությունը բերեց, ագահությունը բերեց, եւ կորուստ կործանում, որ կորան իրանք, ընդհանրապես կորան գրում Աստվածաշունչը, որը եղավ հակառակության պատճառով ապստամբության, որոնք դեմ ելան Աստծո ժողովրդին, Աստծո մարդուն, Աստծո ծառա Մովսեսին, որի հետ Աստված դեմ արդեն խոսում էր։ Լսում ես ինձ։ Այս երեքն է Հուդան գրումա, որ ճանապարհներ են սարքել թազա մոստերով սիրուն, սվիազգեքով սիրուն ճանապարհ, լեն բետոնկա։ Եվ այդ օրվանից շատեր են այս աշխարհում այդ ճանապարհով գնում են,
Եվ աստվածաշունչն ասում է վայ իրանց։ Մի տեղ կա, որ վայի փոխարը օրտնությունն է։ Գրում։ Երանությունն է տալիս վայի տեղը։ Դա նեղ դուրմ է։ Դա Քրիստոսն է, որ ասել է, ես եմ դուրը։ Մտեր իրանով։ Շարունակիր իրանով գնալ։ Շարունակիր մնալ նեղությունների մեջ հավատարիմ։ Ինչ ճիշտ հասկացեք, ես նեղության մեջ զորով է թալ մտնել չեմ կարող։ Չեմ լսի, չէ՞ հետո, որ իրար սկավեք հասկացեք։ Շարունակիր կրել հավատարիմ, զինվորի պես այդ նեղությունները, փառքի պսակ կա, օրհնություն կա, երկինք կա, դրախտ կա, արքայություն կա ժողովուրդ։